Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Բարև ձեզ, բարև ձեզ, Շանթի եթերում դուք տեսնում եք Բոնին, իսկ ինձ հիմնականում տեսել եք հումորային ֆորմատում, ստենդափներում, բեմական համարներում, ու ես իմ ստենդափներում շատ եմ ասել, որ ես մենակ եմ ապրում ու այնքան մենակ ապրեցի, որ խոհանոցում դարձա վարպետ։ Ու Շանթում ես հիմա ունեմ իմ հաղորդումը խոհանոցի հետ կապված, ու այսուհետ Շանթի եթերում դուք տեսնելու եք խոհանոցային հաղորդումներ շաբաթ և կիրակի օրերը։ Շաբաթ օրը կլինի դա քաղցր շաբաթ, իսկ կիրակի օրը համեղ կիրակի։ Իսկ քանի որ այսօր շաբաթ է, այսօր խմորեղենի օր է և խմորեղենի վարպետ Բոնին այսօր պատրաստելու է շատ համեղ խմորեղեն, իսկ ինձ կօգնի իմ օգնական Լիկան։ Լուրջ։ Իրականում հակառակը պիտի լիներ, որովհետև Լիկան է խմորեղենի մասնագետ, իսկ ես Քեզ մի վայրկյան չթողնեմ, հա։ Ամեն ինչ հակառակ ես ասելու։ Կներես։ Կներես։ Ողջույն, ես Բոնին եմ, խաղում եմ հումորային ակումբներում, լավ ա։ Վատ չի, վատ չի։ Ես կուզեի օրինակ քո փոխարեն լինեի։ Ես էլ քո։ Ես կուզենայի մազեր ունենայի քո պես։ Հա։ Շատ, հա։ Ես էլ քո պես, իրական տանջվում եմ այս մազերից։ Արի փոխվենք։ Ողջույն, ողջույն բոլորին։ Ինչ, Բոնի, սկսենք։ Սկսենք։ Ինչ սկսենք։ Ինչ ենք պատրաստելու այսօր։ Չգիտեմ։ Ընթացքում կերևա, կբերենք բաղադրիչները, կհասկանանք ինչ պիտի անենք, դու ինձ կսովորեցնես, ես էլ քեզ կսովորեցնեմ բեմում խաղալ։ Ես հասկացա, որ դու նեղացել ես իմ ասածից, բայց չէ, ես չեմ կարա պատրաստեմ, ես կարամ նայեմ, կարամ օգնեմ ինչ որտեղ, կարամ ուտեմ, կարամ ուտեմ։ Իսկ ինչ ենք պատրաստելու, դու պիտի ասես ու ինչ ենք անելու, այդ քո վրա է, ես չգիտեմ։ Լավ։ Ես փախնում եմ այդ պրոբլեմից։ Մի փախի, ոչ մի պրոբլեմից երբեք մի փախի, սիրելիներ, նստեք, ամուր նստեք ձեր բազմոցներին և հետևեք մեզ մինչև վերջ։ Մենք ձեզ համար պատրաստելու ենք ամենահամեղը, որովհետև Բոնին ձեզ համար ընտրելու է լավագույն բաղադրատոմսերը, չէ՞։ Այո։ Դե, սկսեցինք, Բոնի։ Գնացինք։ Գնացինք։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Մենք վերադառնում ենք Շանթի եթեր և Լիկան կասի մենք ինչ ենք թխելու այսօր։ Այսօր մենք թխելու ենք, սիրելիներ, շատ համեղ բոնի։ Բոնի։ Բոնի, քանի որ խմորեղենը դեռ անուն չունի, ես որոշեցի քո անունով կոչել։ Բա որ լավ չստացվի։ Լավ չստացվի, կդնենք պոնի։ Վիրավորական էր։ Չէ, ինչի՞։ Ինչի էր վիրավորական։ Ես թվում է կոմենտներում կասեմ, որ վիրավորական էր։ Լավ չի ստացվի անունը, դնում ենք պոնի, քո հետ կապ չունի։ Ոնց չունի, եթե բոնի պիտի լիներ, չստացվեց, եղավ պոնի։ Լավ, ինչ ենք թխելու, արդեն ագրեսիա կա այստեղ։ Չէ, չէ։ Լավ, կատակ եմ, ես չեմ նեղանում տես կատակներից։ Բոնի, մենք պիտի լավ տրամադրություն ունենանք։ Եթե մենք լավ տրամադրություն չունենանք, մեր տորտը կլինի շատ վատը։ Համաձայն եմ։ Արի մի բան անենք, որ երկուսից տրամադրություն։ Չէ, շատ համով պիտի լինի, որովհետև մեր տրամադրությունը հիանալի է։ Հիանալի է։ Իհարկե։ Բոլորիս տրամադրությունն է հիանալի, քանի որ մենք Շանթի եթերում ենք և պատրաստում ենք ձեզ համար աշխարհի ամենահամեղ քաղցրավենիքները։ Հիմա ինչ ենք անում, Բոնի, այստեղ ինչ ունենք մենք։ Բլիթ։ Այո։ Ահա, դու ինչ կաս։ Պեչենի ես Պեչենի, հա։ Պեչենի կարելի ասել, երբ որ դու ռուսերեն բառ ես ասում, հետևից ասա բլիթյան, որ ես հասկանում դու հայերեն ես խոսում, օրինակ։ Ինչի մինչև ես չէիր հասկացել, որ ես հայերեն եմ։ Ծյորկա, քերիչյան, գոնե ինչ որ հետաքրքիր մի բան արա, որ հասկանանք։ Պեչենի։ Պեչենին հարում ես այս գործիքով։ Հիմա։ Այս գործիքով չէ, այս գործիքով, այս գործիքով փորձի էլի։ Նա ինչ կա ձեռքս, նենց որ կատակներից զգուշ։ Իսկ էլ ինչ ունենք, կարագ, շոկոլադային կրեմ։ Ահա, շոկոլադայի կրեմ պնդուկի համով, սա սերուցքային պանիր է, մենք ունենք պոպոկ ձևավորման համար, շոկոլադ ձևավորման համար, կարագ ևս սերուցքային պանիր, կրեմ չիզն ա դա։ Սերուցք ունենք, որը 33% պիտի լինի կամ բարձր, և ունենք շաքարի փոշի բարձր որակի։ Այո, մառանիկ, մառանիկ համի գաղտնիք, բայց էսի շուտ էր։ Էսի շուտ էր։ Հիմա ինչ ես անում, դե Ես իրականում, եթե այս ամեն ինչը տունը լիներ, ես ընդհանրապես բան չի, ես պրոստը առանձին կուտեի։ Դե առանձին կեր։ Չէ, բան ենք թխելու։ Դու սկսի առանձին ուտել, հետո մենք կթխենք։ Լավ, Ինչ ես մի տակը հատ կմնա դրանով։ Ես փուճու ժամանակ սենց վերցնում էի պեչենին, կներեք ռուսերեն բառ օգտագործել եմ, ոնց էր հայերեն, բլիթ, Բլիթյան, պեչենի բլիթյան։ Իսկ եթե cheesecake եմ ասում, պիտի էլի անգլերեն է cheesecake։ Cheesecake Դա արդեն չի լինում։ սերուցքյան, ոչ, Հա։ պանրային, լավ, այդ Ես մեկը պեչենին վերցնում էի, կներենք կարագը քսում էի վրան, Ահա։ ու սենց պրոստը ուտում էի։ Նենց որ Արի, արի, Չէ, պեչենի։ չէ, ես արդեն կքչանա գրամով, չի ստեղ։ Գրամով է, բայց գիտես ամեն ինչ մեր ձեռքում է, մենք Ինքերը- ինչ կուզենք անենք։ Okay։ Մենք այստեղից մի քիչ կարագ կվերցնենք, ավելացնենք։ Ահա, մի Արի, ես քիչ քեզ այստեղից տամ մի քիչ կարագ։ Լավ է։ Ես շատ կարագ չեմ սիրում։ Դու կսի, որ չկոտրեմ։ Եվ այստեղ Դու ունենք մնացած արդեն ասա ինչ վանիլ պետք է։ հեղուկային, դե սա էական չի, կարող եք հեղուկային։ Դες բառ լսել էիր։ Հեղուկային։ Լիքը նոր բառ է սովորելու ինձանից։ Սկսում ենք, Բոնին ուտում է բլիթը կարագով, որից հետո բլենդելու է բլիթը, Բլենդելու է։ բլենդելու է այս գործիքով են բլենդում։ Շնորհակալություն։ Իսկ ես կխառնեմ շոկոլադե կրեմը պնդուկի համով եւ ոչինչ, որ ես խոսում եմ ու ձայնա գալիս։ Ես ստուգում էի։ Շնորհակալություն։ Հա, Ստուգում էի քեզ։ Դե նայ որ Հասկացա։ միացնեմ, խոսած որ ես։ ահա։ Եվ սերուցքային պանիրը խառնում ենք։ Դու բլենդում ես Իսկ ամբողջը ամբողջը։ Ահա։ Ինչ-ա պետք։ չգիտեմ։ Հա, հետո հարիչով, Բոնի, մեջը, չէ, չէ, հարիչով մանրացրու, հա։ Հա, հա, Խաբում է, չէ։ չէ, ինչ եմ խաբում։ Բայց էլ իմաստը ո՞րն է այստեղ, հեն այստեղ կլսնեի։ Իմաստը, որ երկու Ինձ դրել կողմից, է 11 տարեկան երեխա, այդտեղ ուզում եմ մատերի վրա պտտել։ բայց դու 11 տարեկան երեխա ես, որը մատերի վրա չի պտտվում։ Մոռացա փակեմ էսի։ Ինչ արեցիր։ Ֆանտան։ Սալյուտ, սալյուտ, սալյուտ։ Սալյուտ։ Սալյուտը հայերեն ո՞նց է, մոռացա սալյուտը։ Հրավառություն։ Տես, Պետք է շարժեմ, Տես։ հա երևի։ ապրես։ Բայց այսպես պիտի մածունը ոնց են թափ տալիս, հիշում ես մեր թվերին։ Ապրես։ Չէ, իրոք։ Վտանգավոր գործ է անում փաստորեն։ Համ սեղմի, համ թափահարի։ Արի ցույց տամ քեզ։ Անջատվեց լրիվ։ Հոսանքից Լավ։ է անջատվել։ Չէ, անջատված չէ հոսանքից։ Հələ մի վայրկյան, այստեղից է։ Ահա։ Տես։ Թող։ Ոնց որ Շարունակի։ տղամարդիկ կանանց սովորացնում են մեքենա քշել, դու հիմա ինձ սովորացնում ես։ Միջարուց ես մեքենա քշել ինքս սովորացնում եմ տղամարդկանց։ Բա ինչի եկար քսեցիր ավտոյից փարքինգ անելուց։ Էդ ես չէի։ Եվ այսպես սերուցքային պանիրը խառնեցի շոկոլադի կրեմի հետ։ Առայժմ սա թողնում ենք մի կողմ, մինչև Բոնին պայքարի բլիթի հետ։ Անջատեցի այստեղ։ Բայց կարևորը առաջընթաց կա։ Լսենք մնացածն է երևի, հա։ Չէ, Այսքանը Այսքանը արա հանի։ Հա։ Մի վայրկյան։ Լավ չի բաները, ինչ են ասում, հարվել, Մաղվել, մաղվել։ մանրացել։ Վայ դու սոված մնացիր քորանան ես Չէ, կեր։ սա արդեն ստեղ։ Դու Marvel-ի մուլտիկները նայել ես, Բոնի։ Մուլտիկներ չէ, բայց ֆիլմերը նայել եմ։ Հա։ Marvel շատ եմ սիրում։ Քո Հա։ սիրած հերոսը ո՞վ է։ Դու։ Այս հաղորդումը ոնց որ ուրիշ հաղորդում է դառնալու։ Ինչի՞։ Շատ ռոմանտիկ ասեցիր։ Չէ։ Իմ սիրած հերոսը Հալկն է։ Հայկը ո՞վ է։ Հայկը չէ, Հալկը։ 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 Հալկը, Հալկը հա։ Հա։ Մեկ էլ Կինգ Կոնգին եմ շատ սիրում։ Նմանացնում եմ ինձ իրա հետ։ Իմ իդեալն է։ Հա։ Հա։ Էս ոնց որ արդեն վերջացավ։ Ահա։ Լավ է, լավ է, լավ է։ Ահա։ Այստեղ լցրու։ Մի հատ ցենց այսքան կտոր կա, մի հատ։ Էդ կուտես։ Ահա, վերջացավ։ Իսկ իմ սիրած հերոսը գիտես ով է։ Ո՞վ է։ Արի ականջիդ ասեմ։ Ես։ Է, ասում եմ ականջիդ ասեմ, դու բարձր ասեցի։ Հա, բայց ով լսեց։ Այստեղ ով կա, ես ու դու։ Վերջ, ես Բայց բայց մի րոպե, իմ որ կերպարը։ Բոլոր։ Բոլոր, օրինակ։ Օրինակ սա, Թխել։ Որովհետև ես այստեղ եմ։ Ես այստեղ եմ, դու մի վախեցիր։ Իսկ որ տակը մնում է, դա ինչ են անում։ Ահա։ Տակը որ մնում է, նայում են սուրճի բաժակի պես։ Տեսեք, Բոնի առաջին աշխատանքը խմորեղեն հետ կապված։ Այսի սենց։ Հիմա իրենք պիտի նույնը անեն։ Դե սպասի նայեմ քեզ, Բոնի, սպասի նայեմ։ Ինձ կարաս ասես ինչ ա լինելու իմ։ Այո, այո։ Ուրեմն բան եմ տեսնում, վերտալյոտի պտուտակ։ Հա, ֆռիկ, ավելի ֆռիկ եմ տեսնում։ Ինչ ժարգոնով ասած։ Երեք տեղից լավ ձեն ա գալու։ Երեք տեղից։ Այո։ Հա, ինձ թվաց ավտոից ա ձեն գալու բան։ Մոտորից։ Էլ ինչ ես տեսնում։ Ճանապարհը տեսնում եմ դեպի Ռուսաստան, այնտեղ շատ ցուրտ ա։ Հա, Եվ շատ հաջողություն դու կունենաս այս հաղորդման մեջ։ Շնորհակալություն։ Մի րոպե 7 թիվն էլ տեսա, 7 թիվը։ Ինչ ա նշանակում։ Ես 3 թիվն եմ սիրում։ Ես էլ։ Հա։ Հա։ Բայց հետաքրքիր է, ուրեմն երկուսս ծնվել ենք սեպտեմբերին, ինքը 3-ին, ես 4-ին, ես սիրում եմ 3 թիվը, ինքը սիրում է 3 թիվը։ Այո։ Որովհետև 3-ը 3-ը շատ սիրում թիվ է։ Ինչի ես դու 3-ը սիրում, կասես։ Որովհետև ես ծնվել եմ 93 թվականին ու ինձ ոնց որ հետապնդում է 3 թիվը ընդհանրապես։ Օրինակ ես հեռախոսի համար եմ վերցրել, 3-ները մեջը շատ են, համարը չասեմ։ Ինչ մոտ է, բոլորը 3-ները, իսկ դպրոցում 3-ները քեզ հետապնդում էին։ Այո։ Երրորդ դասարանը մնացել։ Չէ, իրականում պատմությունից հա 3 եմ ստացել։ Պատմությունից ես ֆիզկուլտուրայից եմ։ Չէ, ես ֆիզկուլտուրայից 5 եմ ստացել։ Ֆիզկուլտուրայից Իմ ավտոմեքենայի համարները 3-ներ են, իմ հեռախոսի համարները 3-ն են։ Վերջը բարեկամ ենք դուրս գալու։ Կարող ես հաղորդումը ստեղծել են նրա համար, որ Հաղորդման անուն այսուհետ կլինի 3-ը 3-ում։ 3-ը 3-ում։ Եռանկյունի։ Կարա լինի։ Էլ ինչ կարա լինի։ Եռաչափ։ Էս ինչ բարդ գործ է ձեր գործը։ Հիմա ես քեզ հեշտ գործ կտամ, Բոնի։ Ես սպասում եմ, որ դու դռդռոցը ավարտես, որ ես սկսեմ դռդռացնել այստեղ։ Ինձ որ տոկը խփի։ Ինքան հետաքրքիր կլինի մասերը, որ տոկը խփի։ Արի, արի դու շարունակի այնտեղ խառնել։ Ես ինչը խառնեմ այնտեղ։ Ես կարամ սա խառնեմ։ Ամեն ինչ ինչ տեսնում ես խառնի իրար։ Տուր ես սա կանեմ։ Էս ես ուղղակի խառնում։ Տղամարդու գործ տուր հետևից։ Սովորեցի։ Հա։ Տեսար։ Անջատ, անջատ։ Չէ, անջատել եմ, որ լսեմ ինչ էին ասում։ Ուզում էի ասեի, իրա մոտը չի ստացվում, բայց Ոնց իմ մոտ չկա տենց բան, որ չի Իսկ ես սենց խառնեմ։ Անջատվեց։ Տեսար։ Որովհետև ես բոյով եմ, դրա համար անջատվեց, շատ վերև քաշեցի։ Տեսակ բոյիս է հիմա էլ կպնում, ես հաղորդում Ես քո բոյին չեմ կպե, բոնի։ Ես բոյով եմ, Ես քո բոյին բան ասել եմ։ Հա, ասում ես բոյով եմ։ Ումից ես բոյով։ Աշխարհից։ Աշխարհից բոյով չես, դու ինձնից ես։ Էս աշխարհում մենակ ինձնից ես բոյով։ Աթոռ խնդրում եմ բերեք։ Պետք չէ աթոռ։ Աթոռ բերեք, թող Բոնին կանգնի։ Բոնի, բայց քո մոտ էլ չէ երկու անգամ անջատվեց։ Ստացվում է դու էլ ես բոյով։ Էս ավելի շատ ինչ-որ ուժային հաղորդում է։ Այո, սա բոքսի մասին է։ Ոչ թե պետք է լիներ քաղցր շաբաթ, այլ բիցեպս շաբաթ, օրինակ։ Բարբա շաբաթ։ Հա։ Ի դեպ, դու գիտեի, որ ես բոքսով եմ զբաղվում։ Ես էլ բարբայով։ Կռվենք։ Վախեցավ։ Չվախեցա, ուղղակի ես աղջիկների և կանանց հետ չեմ վիճում։ Դե սա սպորտ է, սպորտում կարելի է։ Չէ, չի կարելի։ Չկա պրոֆեսիոնալ սպորտում աղջիկ։ Լավ, դու տանջեցիր այդ բլիթը։ Ինձ էլ հետը տանջեցիր, Բոնի։ Բլիթը չտանջեց, բլիթն է ինձ տանջում ես 2 ժամ է, ես կյանքում ես այսքան բլիթ չեմ մանրացրել, հա։ Հա։ Չես բլենդահարել այսքան։ Կյանքում։ Կյանքում։ Լավ, լավ, արի լցրու, հիմա ձեռնոցներով կմտնես մեջը և ձեռքերով կաշխատես, արդեն կփշրես։ Իսկ ուրիշ տարբերակ կա, ասենց ինչ-որ բանով ծեծելու։ Ար, ինչ-որ բանով ծեծելու տարբերակ միշտ կա, Բոնի։ Բայ 8 ժամը տան հələ։ Չէ, սա արդեն փշրած էր։ Ես չէի պահել։ Այստեղ վերցրու, աշխատի, տղա ջան։ Ահա, ինչ ենք անում։ Իսկ որ կողմով ասենց։ Ապրես, ապրես։ Լավ, սա առայժմ մեզ պետք չի։ Ես քանի դու այդտեղ աշխատում ես, գոնե անցնեմ առաջ, շոկոլադը հալացնեմ։ Մեզ պաժառ չես տա, չէ՞ լիքը։ Կտամ։ Ես դեռ լիքը պլաններ ունեմ այս կյանքում, որովհետև եթե սի Տեսա՞ր, բայց ինչ բոցեր արեցի, Բոնի, մենակ դու չես բեմի վրա բոցեր անում։ Հա, լավն էր բառախաղեր, տեսա՞ք։ Ահա։ Իսկ դու լուրջ բոքսով զբաղվել ես։ Որտե՞ղ։ Տանը։ Ինչքան ժամանակ։ 2 տարի։ Ամեն օր։ Հա, 2 տարի ամեն օր զբաղվել եմ Իսկ բոքսով։ ինչի համար։ Որ Ում վրա մուռ ուներ, ում ապրես, էր մի ուզում։ բան զգացիր։ Ում էր ուզում ծեծեիր։ Հարևաններին, որ Հարևաններին։ բոլորը մտածեին ես ուժեղ եմ ու վախենային։ Իսկ ինչ ես ուզում հարևանները վախենան։ Դե որ խելոք Բարձր մնա։ երաժշտություն են լսում, որ իջնես ասես հələ մի հատ իջացրեք, Նախ ասենք առաջինը- էս բաքսոր լիկանա։ Ահա, տենց էլ կար, տենց էլ կար։ Նախ որ առաջինը իմ մեքենայի հետևը չկանգնեին, չփակեին, երբ որ փակում էին, ես իջնում էի ու Իսկ որ սկսվում էր։ Փակում են համար չէին գրում, որ զանգեիր Ոչ, ասեր դրա համար էլ Դա շատ վատ բան է բոքսով էի իրականում։ պարապում։ Իրականում չի կարելի։ Եթե մեքենա եք փակում, համարը գրեք դրեք։ Գովաստ։ Այո, կարաք իմ համարը գրեք։ Իսկ իմ համարն է, չեմ ասում։ 33, 33, 33, 33։ Համարյա, մոտավոր։ Ուզում ես ասեմ 093, Չէ, մի ասա իմ չէ, արի գուշակեմ, էլի։ համարը։ Գնացինք։ 93, 33, 39։ Չէ։ 3 9 9, էլ չեմ ասում։ 3 9 9, մնացած Որ մեքենայից համարները տենաս կգուշակես։ Լավ։ Մեքենասա Այսինքն, երբ որ դուք Բոնիին տեսնեք եւ մեքենայի համարները տեսնեք, անպայման զանգեք այդ մեքենայի համարներով 099-ով։ Բայց մեքենան չի վաճառվում։ Վաճառում եմ, կստացի։ Վաճառում ես։ Այո։ Որ թիվ է։ 2017։ Դե ասա, բոլոր պարամետրները ասա, հենց հիմա վաճառենք։ Աուկցիոն հանենք քո Հա։ մեքենան։ Chevrolet Cruze, Chevrolet Cruze։ RS տարբերակն է, ինքը, այսինքն լյուկով, տաքացվող նստատեղերով, դրսից շարժի գցելու Ահա։ համակարգով։ Դնում ես Հիդրավլիկ Հա, դե ղեկը։ դե պարզ արդեն, հա։ Ահա, հետո ավտոմատ։ Ավտոմատ, դե դե բաները, հա։ Եթե նոր մեքենա է, Քանի կիլոմետր ես քշել։ 160,000 կարծեմ։ 160,000։ Իսկ դրսից ես բերել, սալոնից ես Այո։ առել, թե Դրսից բերել են, ես առել եմ։ դրսից բերել, Ամերիկայից ես բերել։ Այո։ Իսկ քո մեքենան Իսկ որտեղից։ ինչքան ես ծախսել վրան։ Ծախսել Ահա, երբ որ բերեցի։ 11,000 Ինչ։ ռուփի հնդկական։ 11,000 ԱՄՆ դոլար։ Իսկ վառելիքը ինչքան է ծախսում։ 10 լիտր։ 10 լիտր։ Տուրբո Բա մոտոր է, չի։ շատ ուժեղ Որ մոտոր է։ շատ լավ է 10 լիտր։ Քանի ձիауժ է։ 160։ Լավ, սովորել ես դասերը։ 160։ Դալալ եմ եղել։ Մինչև խմորեղեն թխել է դալալ եմ։ Դալալ թե դալար։ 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 Չէ, դալար չեմ կարա լինեմ, իմ բոյը չի երիքում։ Իսկ ես ինչքան անեմ, ես Շատ լավ է, էս հիմա հետը, բայց պետքա ձեռքով ձեռնոցապետ, ձեռնոցները թակի անցի առաջ։ Լավ, արի քո մեքենայի հարցերը վերջնական մի հատ լուծենք, նախ գինը ինչքանով ես վաճառելու։ Գինը վաճառում եմ 10,000 դոլար։ Անիվները ամառային ձմեռային։ Ունեմ 4-ն էլ համ ամառային, համ ձմեռային տալիս եմ։ Գազ չի եղել վրան, չի լինում դնել, որովհետև ինքը տուրբո մոտոր է։ Եթե ծանոթ կա արանքում 200-300 դոլար կիջնեմ։ Եթե ծանոթ կա, իսկ մենք Իսկ մենք այնց ազգենք, որ ձև չի բոլորս ծանոթ իրար չունենան։ ծանոթ ենք։ Իսկ փակովի տարբերակով հնարավոր է։ Հա, չէ, ինչի չէ։ Ինչի՞ չէ։ Ես որ թիվն է փակովի, փակովի ինչ։ Դե դա ամեն ամիս 100 բայ ես հեծանիվ քշեմ, այդ ընթացքում։ Իսկ հեծանիվի հետ փոխանակում, տան հետ փոխանակում։ Տան հետ նայած որտեղ է տունը։ Տան հետ, փաստորեն քեզ տուն ա պետք։ Չէ, տուն ունեմ, Տուն բայց ունես։ եթե մեքենա մարդ կա, որ տունը կփոխի մեքենայի հետ, շահութավետ է։ 10,000 դոլարանոց տուն Ինչի ոչ։ կա։ Հա, դա 20 տարի առաջ 10,000 դոլարով երկու հատ տուն կառնեինք։ Դե պիտի առնեիր էլի ժամանակին Հա, պիտի հասցնեիր։ Չլսար էլի ինձ։ Չլսեցին քեզ, հա։ Իսկ ինձ ձեռնոցներ են պետք, չէ՞։ Այո, իհարկե։ Խառնելու համար։ Ոյս, արի հալացնենք այս կարագը, որ քեզ շատ չտանջեմ։ Ամեն դեպքում, Հա։ Հա։ Հետաքրքիր է, որ այսպես դնեմ կրակի վրա, ինչ կլինի այս Ապակիով։ Հա։ Ինձ թվում է կպայթի ապակին եւ վնասվածքներ կստանա։ Դավայ, ես լյուբոյ էքսպերիմենտների կողմնակից ես, չէ՞, տես ար բոցերը։ Կրակի հետ ես խաղանում։ Ես կրակի հետ սիրում եմ խաղանել, որտեղ կրակ ենք։ Կրակի կտոր ենք։ Մի հատ ուտեմ, ոչինչ, հա։ Կեր, հանգիստ կեր, ոչ մեկ չի տեսնելու։ Տաք ջրով։ Օ, տաք ջրով, մինչև տաք ջուր բերենք, մինչև լավ տարբերակ է։ Լավ տարբերակ է, չէ՞, ջեռոցը, բայց մինչև տաքանա, լավ ոչինչ։ Մենք կարագ ենք թխում։ Կարագ ենք թխում։ Թխել ես հեչ կարագ։ Առաջանք եմ։ Լավ, դու այսպես մնա այս գործի վրա, կուզես մի քիչ մեջը ավելի համեղացնենք, ընկույզ կամ, օ, սպասի, գերկոլես։ Այսպես ավելի համեղ կլինի։ Իսկ այդ ինչ ենք անում։ Սա մի քիչ լցնենք մեջը։ Շատ հետաքրքիր, հենց այսպես հում։ Էդ էլ պիտի սենց ծեծեմ։ Չէ, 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 սա չես ծեծելու։ Մի քիչ համի համար լցնում ենք։ Քիչ-քիչ համ գեղեցկության համար, համ բավական է, բավական է։ Տեսեք։ Ահա։ Ինչի համար եմ ես շոկոլադ այստեղ լցնում, հա։ Տես, կրեմը փափուկ է։ Որպեսի պինդ լինի, մենք լցնելու ենք այդ քո պատրաստած բլիթի մեջ։ Մեջ չէ, կտեսնես, աման ենք պատրաստելու քո բլիթից։ Ափսե։ Եվ լցնենք մեջը։ Շոկոլադը որպեսի պինդ լինի, ես քեզ ձեռքի հետ սովորեցնեմ, որ դու հա տեղեկացված լինես, հա։ Այսպես արդեն կպնդանա շերտերը։ Ավելի Էս որ խառնենք իրա հետ, հա։ Չենք խառնելու, չէ։ Հա, ինչ ենք անում։ Հա, էսի ափսե ենք պատրաստելու։ Ես գլուխ չեմ։ Հիմա քանի շոկոլադը լցրել եմ, ստիպված դու սա պետք է անես արագ։ Այսինքն կարագին պետք է գնալ խնդրել, որ նա շատ արագ հալվի, որ գործողությունը կարողանանք հասցնել։ Էդ որ սենց պիտի սենց անեմ, կարագն ու սա։ Հա ջան։ Կարագը եւ սա պիտի խառնեմ իրար։ Հա։ Լավ, պատմի, ինչ կա, չկա։ Բան չէ, այս եղանակը ես չեմ սիրում։ Դու ինչ եղանակ ես օրինակ սիրում։ Ես ամառ եմ սիրում, տաք, շոգ։ Իսկ որ երկրում ես սիրում հանգստանալ։ Հայաստանում, Դիլիջանում։ Հանգստանալ, դու Հայաստանում աշխատում ես։ Ես որովհետև ժամանակ չունեմ հանգստանալու, ես երբ գնում եմ հանգստանալու, ապա Հայաստանում եմ գնում հանգստանալու։ Դիլիջան։ Հազվադեպ լինում է, որ ինքնաթիռով գնում եմ մեկ-մեկ։ 30-40 տարին մեկ։ 30, այսինքն մի անգամ ես թռել դու։ Որովհետև 30 Չէ։ 5 հազիվ լինես, 32։ Լավ, տարիքդ չեմ հարցնում։ Մոտ մի 7-8 անգամ թռել եմ։ Եվ 30 տարին մեկ։ Դե հաշվի։ Չեմ հաշվելու։ Հաշվարկից ես շատ լավ եմ, օրինակ։ Ինչ ես արել։ Հաշվարկից շատ լավ եմ, կարող եմ, բայց ես չեմ ուզում քո տարիքը իմանալ։ Լավ, կհաշվենք։ Ու թող հեռուստադիտողն էլ չիմանա։ Ինչի իմանան։ Իրանց ինչ գործ։ Հոտ ա գալի ինչ որ։ Կարագի։ Կարագի հոտ ա։ Կարագը պատրաստվել ա։ Ինչ գեղեցիկ կարագ ենք թխել, որ Հա, հələ։ Հա, նայ։ Տես, գեղեցկություն։ Իդեալական։ Գլազուրով։ Էդի ես հիմա ձեռքով չբռնեմ, որ չվառվեմ, չէ՞։ Չէ։ Կարա։ Հա։ Ու սենց գցում եմ ստեղ։ Հա, ափսեյով։ Այդ տենց ամեն ինչ գցի մեջը։ Գցի մեջը։ Խառնի։ Հետո ափսեն պիտի մանրացնես ժամերով։ Դուր։ Սա սենց։ Դուր, դուր։ Հիմա։ Իսկ ես ձեռքով խառնում։ Տեսեք, հիմա առաջին անգամ ես ինչ որ կարագն ու պեչենին բան եմ անում, խառնում իրար։ Ասի թևերը ծալեմ։ Հա։ Այս դեպքում դու ես ինձ օգնում։ Հա, փոխվել ենք։ Իսկ ես ինչքան պիտի խառնեմ, որ ինչ լինի։ Որ դառնա միասեռ, խմորի պես, պինդ, կպչուն զանգված։ Հասկացա։ Հասկացա։ Ընդհանուր զանգված դառնա, այսինքն։ Լավ, արի ես շարունակեմ, ես հարեմ։ Ինձ գիտես ինչ եմ զգում մի քիչ։ Ինչ ես զգում։ Այն որ նոր տարվա օրերին հարևանը գալիս է մամայի հետ ինչ որ բան ա թխում ու բամբասում են, է։ Ես ինձ տենց կին եմ զգում։ Մի քիչ։ Հա։ Բայց մենք չենք բամբասում, ոնի ես օրինակ բամբասել չեմ սիրում, չէ, ես չեմ սիրում բամբասել։ Հետո բամբասելը մեղք է։ Երբ որ դու բամբասում ես, 100% այդա պտտվելու է քեզ, քո մասին են բամբասելու, հասկացա՞ր։ Բայց եթե դու չես բամբասում ու քո մասին բամբասում են, դրան ինչ կասես։ Այդ արդեն տգիտություն է, գործ չունես տենց մարդկանց հետ։ Բոնի, իսկ քեզ վատ մեկնաբանություններ հեչ գրել են։ Իհարկե։ Իսկ ինչ կասես։ Գիտես ոնց է։ Ես նորմալ եմ վերաբերում, որ մարդ ունի իր կարծիքը ինչ որ բանի վերաբերյալ, կարա մարդուն դուր չգա իմ արածը։ Մի րոպե, բայց կարա մարդուն կներես, արի ստեղ վիճենք, հա։ Ինչի։ Քո մաման չի, քո պապան չի, որ քեզ նկատողություն ա անում, քեզ ուղղություն ա տալիս։ Դու փողոցում որ քայլում ես, որևէ մեկին նկատողություն կամ ուղղություն տալիս ես։ Ոչ, բայց ես հանրային բան եմ անում, որը մարդը նայում է TV-ով կամ YouTube-ով, այսինքն ինքը կարա ինչ որ ձև իր կարծիքը արտահայտի դրա վերաբերյալ։ Միայն դրական։ Ես համաձայն եմ դրա հետ, ես տեսակով տենց եմ, եթե ինչ որ բանի մասին կարծիք ասում եմ, չնայած չէ, երբ որ ինչ որ բան տեսնում եմ վատ, ասում եմ, որ էսի վատն է։ Այդ մարդուն։ Հա։ Եթե այդ մարդը ինձ հարազատ է, բայց վատ կոմենտ չեմ գրի երբեք։ Կոմենտ գրել, կոմենտ չեմ սիրում։ Դու չես գրի վատ կոմենտ, երբեք չես գրի, որովհետև դու կայացած մարդ ես, կայացած մարդը վատ, բացասական արտահայտություն չի անի։ Ինչի՞։ Շնորհակալություն։ Կայացած մարդ ես ասում։ Դե կայացած մարդ ես։ Իսկ անկայուն մարդը, կայացածի հակառակը երևի անկայունն է։ Չկայացած։ Չկայաց, չէի ուզում այդ կոպիտա մի քիչ։ Կգրի, ինչի չի գրի։ Ես հիմա տես գրելու են մազերը ձեր, մազերը, դե ժողովուրդ։ Հա, մազերը, որովհետև սա շոու ծրագիր է և սա չի ուտվելու, սա պատրաստվում է, որպեսզի մենք ներկայացնենք ձեզ բաղադրիչներ։ Եվ վերջի վերջո 1000 անգամ ասել եմ, սա Բոնին ա ուտելու։ Հա, իսկ ես սիրում եմ մազով։ Ես եմ փորձելու, չէ՞։ Հա, բայց ինչը վերաբերվում է մարդկանց վատ բան, կոմենտներին, տես, երբ որ ինչ-որ բանի մասին մարդը կարծիք ասում ու դա վիրավորական է, դա շատ վատ է։ Դա չի կարելի անել։ Այո, չի կարելի մարդկանց վիրավորել։ Եթե ինչ-որ մարդը, ինչ-որ մեկը ինչ-որ բան է գցել վիդեո ու հարցնում է կարծիքներ, այդ ժամանակ կարող ես գրել, ասես, ըստ իս։ Իսկ ամենավատ կոմենտը, որ քեզ գրել են, դա ո՞րն ա եղել։ Չէ, եթերային չի։ Լուրջ։ Հա, ինչի՞։ Իսկ ամենածիծաղալու։ Չեմ հիշի տենց։ Օրինակ ինձ գրել էին, իրան դրել ա Մոնիկա Բելուչիի տեղը։ Բայց դու Մոնիկա Բելուչիից սիրում ես։ Ասենք թե նման եմ։ Կոմպլիմենտ արեցին։ Բայ մերսի, լավ։ Ասենք նմանացնում են, բայց դրել ա իրան Մոնիկա Բելուչիի տեղը։ Ասա Մոնիկա Բելուչին կարա ինպես թխի։ Չէ։ Բայց ես ինչ կմայ ես չեմ կարող անեմ, նայ։ Ճիշտ եմ անում։ Լավ, ճիշտ ես անում։ Հիմա ես սերուցքը շաքարի փոշի հետ։ Նետե պիտի խառնվի ստեղ։ Չէ, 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 դա կապ չունի արդեն։ Ուզում ես հարի, մինչև փրփրի։ Մի ձեռով հարը, մի ձեռով սենց, այսինքն։ Չբարձրացնես, թե չէ Բոնի։ Ես ինձ Նապոլեոնն եմ զգում։ Նա ինչ է։ Ով կա, գնաց այն էլ։ Էս էլ բռնի, բռնի, բռնի։ Էդի սենց էներգիայիս ուժով հետ կբերեմ։ Լավն է։ Իսկ ես վատ կոմենտ չեմ գրում։ Գրում են մեկ-մեկ։ Էս այն բանն է, որ մի ձեռով սենց փորն էին, սենց կլոր անում, հետո գլխին է տմտմված։ Հա, հիմա դու շատ ես դա պարապել, ստացվում է քեզ մոտ։ Մի ձեռքով հիմա այսպես անում, մի ձեռքով այսպես։ Հա։ Ես ցիրկում եմ սովորել, գիտես։ Մի րոպե, մի րոպե, տես ինչ եմ անում։ Մի բան էլ վեր ոտով անում։ Տես ինչ եմ մտածել, Բոնի։ Սպասի։ Վախում եմ ինչա մտածել, չգիտեմ։ Սպասի, սպասի, բան չանես, չշարժվես, մի րոպե, մկռատը, լավ։ Մի հատ հոտ քաշի։ Էս ինչ է։ Հոտ քաշի։ Վանիլային, ահա։ Հիմա ինչ պիտի անես։ Երբ որ մի ձեռքը զբաղված է, մյուսը և հազում ես, փռշտում ես, ինչ պիտի անես։ Երգեմ։ Ոնց կանեիր։ Մի հատ էլ։ Չեմ կա, չէ, ես կա։ Մի հատ։ Մեջը մի հազա։ Մեջը չէ, դու ես մեղավոր, բերել ես։ Ուզում եմ տեսնեմ, որ փռշտաս ինչ կանես։ Ոնց պիտի ձեռքդ փակես։ Էդի քեզ ա վատ լինելու։ Էս հերիք չի, 8 ժամը հարում եմ։ Լավ, քանի բացել ենք։ Լիկան ինձ օգտագործում ա, ոնց հասկացա։ Չէ։ Լիկան հումոր ունի, մեկ-մեկ բացվում ա հումորը։ Քո company-ում, կազմակերպությունում իմ համար աշխատանքի տեղ չկա, որովհետև ես մի օր որոշեմ թարգեմ այս ամեն ինչը։ Դա ժամանակը ցույց կտա, երբ որ ես տեսնեմ, որ դու արդեն բավական լավ հրուշակագործ ես դարձել, այդ ժամանակ մենք կմտածենք մի բան։ Ինչ եղավ։ Չէ, այստեղ լավ պիտի հարես, որ Էլի պիտի հարես, էսի ուրեմն թողնում Սա թող, սա թող, սա արդեն քեզ Իսկ ես միշտ ձեռքս որ սենց, էսի որ կարա, օրինակ այս շոկոլադից մի քիչ ընկնի այստեղ։ Չէ, սրանք իրար հետ կապ չունեն։ Բայց ձեռքս ինչ անեմ, սենց օդի մեջ։ Այդ ձեռքը պահի առանձին։ Սա ձեռով անից անհարմար է։ Ահա։ Բոնի, եւ իհարկե որպեսի էլ ավելի համեղ լինի քո պատրաստած բլիթը, օգտագործելու ենք վանիլ նաեւ այստեղ։ Ահա։ Մարանիկի վանիլինը ամենալավագույններից մեկն է, այնպես որ դա միշտ հիշի։ Այո։ Տեսազանգ։ Ինձ հուշում են, որ տեսազանգ ունենք։ Ինչ տեսազանգ։ Չգիտեմ։ Լիկա ջան, Բոնի ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վայ, ինչ ուրախ եմ ձեզ տեսնել Շանթում։ Չմեռա, Բոնի միքսերով հարելիս էլ տեսա։ Ես ձեր 1000 տարվա հավատարիմ հեռուստադիտողն եմ, Տիկին Ամանդան։ Ավանդա։ Ավանդա։ Չէ, Ավանդան տխուր անուն է։ Ես Ամանդան եմ, հիշեք։ Ամանդա։ Ավանդա։ Ուրախ ենք։ Ավանդա։ Բարև ձեզ, Տիկին Ավանդա։ Շնորհավորում եմ, շատ լավ խոհանոցային հաղորդաշար եք սկսել, ապրեք։ Իսկ որտեղ խոհանոց, այնտեղ անպայման Մարանիկ։ Մարանիկ չի է, փրկություն է, փրկություն։ Դե լավ, Բոնի ջան, միքսերդ հարի, ես պատմեմ համեմունքների թագուհու մասին։ Մարանիկն առաջարկում է ձավարեղենի եւ համեմունքների հարուստ տեսականի, ավանդական եւ հազվագյուտ տեսակներով, այդ թվում մեր բոլորի շատ սիրելի Զիպ հավաքածում։ Զիպ փականի շնորհիվ համեմունքները երբեք չեն խոնավանում, իսկ օգտագործելը շատ հարմար է։ Մարանիկն ունի համեմունքներ նաև ապակյա հարմարավետ տարաների մեջ։ Դե բոլորս գիտենք, որ ապակյա տարաների մեջ համեմունքները պահպանում են իրենց համն ու որակը։ Ընտրյալ հապիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Հա, շնորհակալություն, շնորհակալություն, որ միացել եք մեզ այս լավ ինֆորմացիայի համար։ Շատ ապրեք, շնորհակալություն։ Հաջողություն։ Պակա։ Ավանդա թե Ամանդա։ Ավանդա։ Ավանդա։ Ամանդա ասեց, բայց Ավանդա։ Չէ, Ամանդա ոնց որ ասեց։ Լավ, հետո կիմանանք։ Հա։ Իսկ ես հերիք, հա։ Չէ, անջատի։ Հա։ Լավ է։ Լավ է։ Հետո ես էլ արեցի, հետո։ Էդ էլ արեցիր, հիմա սա բարդ է, սա շատ ժամանակատար է, սա շատ երկար է լինելու, արի ես արագ անեմ, ավարտենք Հա, ես սենց նայեմ։ Խմորեղենը, թե չէ սա կարելի է անվանել խաշ։ Եթե այսպես շարունակենք, հա։ Քաղցր խաշ։ Քաղցր խաշ, այո։ Խաշն է, չէ, երկար պատրաստվում։ Հիմա յուղաթուղթը տակը կա։ Շուրջը յուղում են, որպեսզի յուղաթուղթը չկպնի, չկպնի, հակառակը։ Հա, կպնի։ Կպնի պատին։ Իսկ այս թղթի անունը ինչ է, կալիկա։ Յուղաթուղթ։ Յուղաթուղթ։ Լսել էիր։ Ես կալիկա էի լսել։ Ես էլ։ Բայց քանի որ իմ մասնագիտության մեջ շատ է հանդիպում, ես արդեն գիտեմ, որ ինքը յուղաթուղթ է։ Իսկ ինչի յուղաթուղթ։ Որովհետև յուղած թուղթ է։ Հա։ Այսինքն, եթե ես կարտոշկի ժարիտ եմ սարքում, կարամ ես թղթով սարքեմ։ Կարաս։ Յուղի փոխարեն լավ հալեցնում ես յուղաթուղթը եւ կարտոշկան տապակում ես մեջը։ Լցնում ենք։ Ականջակալս ընկավ։ Ես կարամ օգնեմ։ Այո, ապրես դու, մերսի։ Հիմա բերում ենք տակը, թողնում ենք շերտ, բերում ենք եզրերը հավասարաչափ։ Այսինքն ափսե ենք պատրաստում։ Պատկերացրեցիր։ Հիմա որպեսի ափսեն, չես պատկերացնում, չէ՞։ Այսքան փխրուն։ Ես ընդհանրապես չեմ հասկանում ինչա կատարվում, ես ինչա։ Ես որտեղ, որը պետք է։ Դե ինձ ասել են, ես խոհարար եմ, այնքան որ մի բան պիտի անեմ, լսել են, որ լցնում են։ Լավ։ Լսելով ենք անում հիմա սա։ Սեղմում ենք։ Հասկացար։ Ահա։ Եվ թող կեր։ Եվ թող բարձր ցածր տձև, դա հիմա նորաձև է։ Տեսքը կարևոր չի իրականում։ Տեսքը կարևոր է։ Տեսքը մի քիչ տնական ավելի եւ շատ կարևոր է հոգին։ Ես էդ էի ասում, ամեն ինչի, օրինակ իմ տեսքը ես չի որ տենց լավն է։ Կարևորը հոգին է։ Կարևորը հոգին քաղցր լինի եւ շաբաթը քաղցր լինի։ Ոնց որ շանթում է։ Այո, իսկ Էս ինչ ա անում։ Լցրու, լցրու։ Լցնեմ, թե սենց քսեմ, ոնց եմ։ Լցրու, հետո սիրուն քսի։ Լավ ես աշխատում, շատ լավ։ Ինձ մի աչքով ես նայում։ Չէ, ես երկու աչք ունեմ, երկու աչքով եմ նայում։ Երբ որ մի աչքս չի լինի, այդ ժամանակ կնայեմ քեզ մի աչքով։ Այտենց բաներ մի ասա։ Դե 99 տարեկանում հնարավոր է մի աչքս 99 փոքրանա։ Փոքրանա։ Էսա այսենց անեմ, հա, ճիշտ եմ անում։ Սպաս, ես քեզ գործիք տամ հեշտ։ Ասես գործիք է, այս հատուկ սրա համար, Հա։ այսինքն։ Ամեն բանի համար իր գործիքը ունի։ Այո։ Էս հարեցինք, հետո եկա Ես լավ բան եմ մտածել, որպեսզի այս քաղցրություններից մի քիչ ավելի թարմանանք, հա, սենց ավելի նուրբ լինի մեր զգացողությունները։ Ես քեզ հյուրասիրում եմ Միլկինի յոգուրտ։ Ինչ ես սիրում։ Ես։ Այսօր մենք այստեղ ունենք տանձ, ելակ եւ այս մրգի անունը ինչ էր։ Ծիրան, դեղձ, դեղձ։ Դեղձ։ Ես կընտրեմ ելակը։ Ես տանձը։ Ոյ։ Ահա, ինչ որ մեզ հետ մեկը կապվել է։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև, իմ շատ սիրելի Լիկա և Բոնի։ Ոյ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Անունս Պամելա է։ Ինձ էլ սազում է, չէ՞։ Ուրախ ենք, ուրախ ենք, ուրախ ենք, Պամելան է։ Համեղ յոգուրտ եք ուտում, համեղ բաներ եք սարքում։ Այո, համեղ պատրաստում ենք։ Դե դուք շարունակեք, ես պատմեմ հրաշք Միլկինի մասին։ Պատմեք, իհարկե։ Կարևորելով ձեր առողջությունը, Միլկինն արտադրում է բացառապես անարատ և թարմ կաթնամթերք։ Հայկական արտադրանք, առանց կոնսերվանտների և գլյուտենի։ Ապահովում է ձեր օրգանիզմի և հատկապես աղիների առողջ գործունեությունը։ Ես սիրում եմ Միլկինը, հատկապես յոգուրտների հատապտղային միքսերը։ Տարբեր համեր, տարբեր էմոցիաներ։ Վաճառվում է ամենուր։ Միլկին, առողջ ընտրություն, առողջ օրվա համար։ Օխ, շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Այո, ես ձեզ հետ համամիտ եմ։ Ես սիրում եմ քեզ, Միլկին։ Բայց մեծ էր, չէ՞, Պամելայինը, տարիքը։ Տարիքը չէ, բայց մեծ էր։ Ու մեծ էր երևում։ Տարիքը։ Իսկ ես ինչով ուտեմ սա։ Նա փորձենք Միլկինը, սպաս ես քեզ գտալ բերեմ։ Հա, այդտեղ գտալներ կա։ Առ, քեզ բոյով գտալ։ Ասա։ Անկեղծ շատ համում է։ Ես Ես աշխատանքի գնալուց եմ հիմնականում յոգուրտ ուտում։ Ու ես ինչ էր։ Սպասի։ Մի հատ էս պիտի փորձես, ես չգիտեմ, քոնից փորձել եմ, բայց տանձինը շատ մեծ այս է։ Այ։ Ասա։ Շատ համով, բայց ոնց որ հարսանիքի կադր լիներ։ Ուղղակի առանց հարս, դու էլ ինձ մեղր էիր տալիս։ Լավ, արի հավաքենք եւ շարունակենք։ Մենք մի քիչ սեղանը հավաքենք ու կտեսնեք ինչ ենք պատրաստում։ Մի գնացեք հեռուստացույցից այն կողմ։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Ես պատրաստ եմ, սպասում եմ քեզ։ Կարագը հարում ենք, սերուսկային պանիրը խառնելու ենք կարագին եւ ընդհանուր երեք զանգվածները միասին խառնելու ենք, լցնենք երեսին եւ դնենք, թխենք սառնարանի մեջ։ Ես այս այնքան հարեցի, նոր մականուն ունեմ։ Հարիչ Բոնի, ոնց ես վերաբերում մականուն։ Ողջունեք Հարիչ Բոնին։ Իսկ ես էս շատ եմ հարելու, Մինչև սպիտակի փրփրի։ Գիտես ինչ, արի գիտես ինչ անենք, ես քեզ օգնեմ, մի քիչ բան խառնեմ պանիր։ Ահա։ Կարագը պանիրը։ Արի, ավելի արագ կստացվի, որովհետև քո զանգվածը քիչ է։ Ավելի մեծ կլինի։ Այո։ Արի պատկերացնենք դու սկեսուր ես, ես քո հարսն եմ։ Մի հատ նորմալից։ Նորմալ եմ լցնում։ Այ տենց է քեզ էսում Տես մի խոսա իմ այդ աղջի։ Էսում բերին, ոնց թե աղջի։ Սա տղուս կասեն գլուխը կջարդես։ Դե քո տղեն այնքան ախել կա, որ ասես չասես։ Ինչ բա, բայց տենց է, հա։ Պատկասում ես։ Երևի, երևի տենց հարսուս քեզ ուր է կլինեն։ Աղջի։ Բայց իրար հետ բան են թխում։ Համ իրար հետ կռվում են, հա։ Չէ, եթե իրար աղջի են ասում, ուրեմն լավ են իրար հետ։ Հա։ Հա, հաստատ։ Ես ինչ արեցիր։ Ես չարեցի, դու ես արել։ Մազերը։ Մազերիս հա թռել։ Չեմ հավատում։ Մի հատ նայեմ։ Հեսա, առ։ Նոր սանրվածք։ Նոր սանրվածք։ Այս խմորեղին անունը ինչ էր։ Ոյ, վերջ, մաքրվեց։ Վերջ, մաքրվեց։ Ասում ես։ Մի հատիկ է։ Սենց ես անում, մաքրվում է։ Դու տենց ես լողամ։ Թափ ես տալիս։ Իրականում իմ մազերը չորացնելը դժվար է։ Դժվար է, բա իհարկե։ Բոնի։ Ահա։ Դու ասացիր, որ մայրիկդ խմորեղենի մասնագետ է։ Մի երկու բառ պատմի։ Տեսել ես, նայել ես նաև ինչպես է թխում։ Չէ, միշտ կերել եմ։ Միայն կերել ես, չես տեսել ընթացքը։ Չէ։ Ես Լավ է։ Հոգնես ձեռքերս, բայց ես լուրջ անկեղծ եմ ասում, սա բան չի, հումոր չի, լուրջ բարդ գործ է, այս ֆիզիկապես համել, ֆիզիկական Դա համար եմ ես բոքսի գնացել։ Զգուշ եղեք։ Զգուշացեք։ Հենց որ ոչ մեկ չասի Լիկա ջան համով չէր, ես ինչ տորտը կարող է իրա բոքսի հնարը։ Նույնիսկ եթե համով չլինի, հա։ Վերջ, լցրու եւ ավարտում ենք այսօր։ Հա։ Հա։ Էս վերջի բանն ենք անում, հա, ոնց որ քայլը։ Հա։ Հա, հա։ Սա լցնում ենք ստեղ։ Ահա։ Դու հիմա մենակ ես ապրում։ Հա։ Իսկ ինչի ոնց այդպես եղավ, որ մենակ ես ապրում։ Մամանդ այդքան համով բաներ ա թխում, իսկ դու մենակ ես ապրում։ Ամերիկայում մամա։ Ա։ Իսկ ինչ ես մենակ ապրում։ Բա ում հետ ապրեմ։ Ես ամուսնացած չեմ։ Ինչի՞։ Չեմ գտել դեռ իմ երկրորդ կեսը։ Սիրելի Ոնց որ մեքենա ծախելու տեղը պետք է ինձ ծախեինք։ Այո, սիրելի հեռուստադիտող աղջիկներ, երիտասարդ, մինչև քան տարեկան։ Մինչև 55։ Լուրջ։ Իմ համար տարիքը իրականում կապ չունի։ Մինչև, բայց պատկերացնում ես 55 տարեկան, 60, Իհարկե։ 75-երը սկսեն 70-ը դիմել։ քիչ արդեն ինչի։ Մարդը մարդ լինի, լավ։ Էական չի։ 70-ը ոչ թե պիտի արդեն ամուսնանամ, այլ պիտի պահեմ։ Հա։ Չէ՞։ Հա, բայց կարաս պահես, ինչի չէ։ Ну, չնայած Սիրելի կանայք եւ աղջիկներ, մինչեւ 55 տարեկան, արձագանքեք։ Գրեք Բոնին, բայց պատկերացնում ես ինչքան մարդ քեզ կգրի։ Մի անգամ ինձ առաջարկություն էր անում մեկը, Հա։ բայց իր համար չէ։ Ասում է քույրիկս է ամուսնացած չի։ Երևի ինձ խղճացել էր, չգիտեմ, տիպը դու էլ ամուսնացած չես, քույրիկս է, արի իրար հետ ծանոթացնեմ, ասացի շնորհակալություն։ Ինչի է, օրինակ, ինչի Ես այդ ասացի, ծանոթությունները- քույրիկը հենց քո կեսն էր, Ես չեմ հավատում, որ տենց իմ կեսը տենց պիտի ընտրվի։ իսկ քո կեսը, այ հիմա մենք հասկանանք ինչպիսին պիտի լինի քո կեսը, որ փորձեն գտնել քո կեսին։ Այդ չեմ կարող ասեմ, հստակ տենց պատասխան չկա։ Պիտի սենց Չէ, պատկերացումդ, ինչպես ես պատկերացնում։ Հա, ինչ ձև պիտի մարդ լինի։ Ամենակարևոր բաներից մեկը արդար։ Որտեւ արդարության մեջ համ կա բարիությունը, համ կա, չգիտեմ, սուտ չխոսելը, Այո, համ կա որովհետև ես քեզ հասկանում եմ, որովհետև դու կույս ես Հա, հորոսկոպով։ այո, Հա։ մենք իրար ենք հասկանում, որտեղ ինքն ենք հորոսկոպով։ Արդարություն ես Գորոսկոպով, սիրում։ տեսար, միքսեցի, հորոսկոպ չասեցի։ Գորոսկոպով։ Գորոսկոպ։ Այո, որովհետև կույսերը սիրում են արդարություն։ Վերջ։ Թեթև ձևավորում, այստեղ Սա դռնում ենք սառնարանը։ Բայց սիրուն է անկեղծ։ սիրուն է։ Հիմա այս տանում ենք դնենք սառնարանը, ինչքան սպասենք։ Գիտես, կարող ենք 40 րոպե սպասել, կարող ենք մի ժամ սպասել, կարող ենք վաղը կտրել։ Եթե հյուրեր են եկել, արդեն կոֆեն պատրաստ է, Կարող եք 20 րոպե հետո։ 40 րոպեից գոնե։ 40 րոպե գոնե։ Վերջ, սա դնենք սառնարանը։ Այո, սա դնում ես սառնարանը։ Կես ժամից կհանես, կուտենք։ Կես ժամ։ Կես ժամից հանում ենք, ուտենք սա, հա։ 170 աստիճան վերև ներքև սառնարանը։ Ես դե չգիտեմ։ 170 աստիճան վերև ներքև ինչ է։ Այնտեղ պտտվելու բան կա։ Դիր 170, Էս որտեղ դնեմ, մեջտեղը։ մեջտեղը դիր։ Ահա։ Մենակ քամին չմիացնես։ Ինչ անում, իսկականից պտտում է, ասա խառնել։ Գրած է Max։ Ձեները։ Հետ, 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 որտեղ էր։ Հետ Max-ի վրա էր։ Max-ը կվառի։ Վառի։ Հա։ Թե 20։ Դնում եմ 3-ի վրա։ Երկուսի սիրած թիվն է Ոչ, 3-ն է։ Սառնանի ջերմաստիճանը պիտի լինի +6, +5, +4։ Մենք ես ոնց հասկանամ ստեղ պլյուս է թե մինուս։ Գրած է 4, 3։ -3 հա թե -4, թե 4։ Ինքն հետաքրքիր է, դու կտեղավորվեիր այդ սառնարանի մեջ, հիմա դուռը փակեի վրատ ու Լարվածություն ես դու մտցնում մեր հարաբերություններում։ Այո, երբեմն մեր հանդեպ Գնում եմ 4, մեր 4-ը լավ է։ հարաբերություններում պիտի լինի լարվածություն։ Որովհետև դու քեզ մեկ-մեկ պահում ես վատ հարսի պես։ Վատ հարսի պես։ Ասում ես, այս ամեն ինչից հետո էլ հարս չեմ ունենալու, չէ՞ որ ես տղա ունեմ։ Օ։ Տենան ինչ։ Դու պիտի հարս ունենաս դեռ։ Հա։ Բայց ես օծ չեմ։ Չես կարող ասես։ Ոչ մեկ չի ասում, որ ինքը օծ է, ոչ մի կիսուր։ Այդ հարսն է ասում կիսուրին, Որ օծ է։ որ օծ է։ Այսինքն դու չգիտես, քո Դե- հարսը քեզ կասի օծ, քո հետևից թե կասի ինչ լավ կին է։ Իսկ զոքանջները ձեր Զոքանջները ես բաց զոքանջ չեմ ունեցել։ չես ունեցել։ Չէ, իմ Կունենաս, բայց արի պատկերացնենք, բայց դա կպատկերացնենք հաջորդ հաղորդման մեջ։ Այսօր մենք պատկերացրեցինք սկեսուր հարսիկ, Ահա։ վաղը, վաղը չէ, շաբաթ օրը հաղորդման, այո։ մենք կպատկերացնենք, որ դու զոքանջն ես։ Բայց միշտ ես կին։ Դու էլ պես ենք։ Տենց է։ Չէ, Հակառակ։ ոչ։ Կես ժամ մենք պետքա սպասենք։ Վերջ, կես ժամ սպասում ենք։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։ Բոնի, հանի քանի չի վառվել։ Սառնարանից հանեմ բոնի։ Այո, բոնի։ Վառվի թե սառի։ Վառվի։ Քանի որ դու որոշել ես, որ սառնարանի մեջ թխվում է, ապա Բայց շատ սիրուն է։ շատ սիրուն է։ Իմ պես։ Քո պես սիրուն է։ Ինչ անենք, փորձենք։ Գնացինք։ Ահա։ Օպա։ Օ։ Լավ, Բոնի։ Բռնի։ Ահա։ Էս գիտես ինչի փշրվեց։ Որովհետև ես վատ էի հարել։ Կարագը լավ չի իր հարե, ոչինչ։ Այսպես էլ է համեղ։ Սպասի, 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 սպասի։ Փորձի։ Շատ շուտով բաղադրատոմսը կգրվի ձեր էկրանին։ Պատրաստեք ձեր հեռախոսը, որպեսզի նկարեք։ Բոնի, հիշում ես չէ՞։ Այո, ում ենք։ Ստոպ։ Եթե համեղ է, Բոնի է, եթե համեղ չէ, Բոնի է։ Սիրելիներ, իսկ բաղադրատոմսը հիմա կգրվի ձեր էկրանին։ Չմոռանաք նկարել։ Բոնի, ուտում ենք։ Վերջ։ Եթե համեղ է անունը, Բոնի ենք դնում, եթե համեղ չէ, Բոնի։ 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 Հաստատ շատ համով է։ Քո անունով խմորեղեն առաջացավ։ Շատ համեղ է, քաղցրությունը, չէ, ինչքան նուրբ է։ Բոլորովին քաղցր չի, Բոնի ձեռքդ համեղ է։ Շատ համով։ Ես իմ ներդրումը ունեմ այս խմորեղենը։ Այո, իհարկե։ Դու ես պատրաստել քո առաջի խմորեղենը եւ անվանակոչվել է Բոնի։ Այո։ Պատրաստեք, սիրելիներ, շատ համեղ տորտիկ էր, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Այո, շատ համով է։ Ապրես, արի մենք ուտենք, քաղցր շաբաթ։ Ես տունը կսարքեմ մենակով։ Սիրելիներ, իսկ մենք կհանդիպենք մյուս քաղցր շաբաթում։ Քաղցր շաբաթ, համեղ կիրակի։